Հիմնադիր խորհրդարանի աջակից Փայլակ Թևանյանը կասկածվում է դատական կարգադրիչին ապտակելու մեջ։ Սասնածրերի գործով նիստից հետո Ավանի դատարանի կարգադրիչը ոստիկանությանը հայտնել է, թե իրեն հարվածել են դատարանի առջև։ Իրավապահները բերման են ենթարկել 23-ամյա ակտիվիստին։ Ես իմ համար, ասենք, հանգիստ էստեղ կանգնած առանց ինչ-որ մի բանի, ասենք մեկը գալիս են տուն առավոտ ժամը 8-ին, 8:30-ից գալիս են տուն, տեղաշորից հանում են, տանում են բաժին, ասում են՝ «Բա գիտեք ինչ, դուք ոստիկան եք ծեծել», հետո գալիս են, ասում են՝ «Բա չէ, դուք կարգադրիչի եք խփել»։ Թևանյանը պնդում է, որ մատով անգամ չի դիպչել կարգադրիչին և տարակուսած է, ինչպես կարող էին Բաքում ծառայություն իրականացնող բազմաթիվ ոստիկաններն անարձագանք թողնել ապտակը։ Լրատվամիջոցներ, բան, և ոնց ասենք, եթե ես մոտենամ ինչ-որ մեկին ապտակեմ, ոնց կարա այդ պահը ընդհանրապես չֆիքսվի, կամ ոնց կարամ ես սաղ սալամատ հելնեմ գնամ այստեղից տուն, էլի, ասենք, այդքան ոստիկաններ ուրեմն քյոր են, չեն տեսնում, ես գնում եմ, ասենք, ինչ-որ մեկին ապտակում եմ, շատ ծիծաղալու է, էլ այդ ամեն ինչ ուղղակի շատ քնթի են սարքել։ Առաջիկա օրերին հայտնի կդառնա, արդյոք Թևանյանին մեղադրանք կառաջադրվի։ Նա քաղաքից չհեռանալու մասին ստորագրությամբ է ազատ արձակվել։ Արդեն առերեսվել է իր դեմ ցուցմունք տված կարգադրիչի հետ։ Չակերտավոր ասված դժողը, որ ասում է, ժամը 12-ին է եղել այդ դեպքը, ես ժամը 12-ին, արդեն 11:30-ից դեռ ես տանն եմ եղել, էլի արդեն։ Իմ ձեռքերս զբաղված էր, բան, ասում ենք եկավ, ինձ ապտակեց, այնտեղ հարց եմ տալիս իրեն, ասում, դուք իմ հանդեպ ինչ-որ մի բան արել եք, ասենք, ինչ սխփել եք, ծեծել եք, հայհոյել եք, կամ չգիտեմ, ինչ-որ մի բան արել եք, ասում եմ, չէ, ասում, ես ձեր վրա ինչ տպավորություն եմ թողում, էլի, նորմալ մարդու տպավորություն թողում եմ, ասենք, շփվում ենք այստեղ դատարանի դիմաց, տեսել եք, բան, ասում, հա, ասում եմ, բա որը պետք է լիներ պատճառը, որ ես ձեզ ապտակեի, եթե ոչ մի բան չի եղել, էլի, ասում, ոչ մի, ասենք, բացատրություն չկա, ասում, չգիտեմ, ասում, ինձ… Առերեսման ժամանակ ընդդիմադիր ակտիվիստը փորձել է նաև պարզել, այդ ինչպես են իմացել, որ հենց ինքն է ապտակել։ Ասեցի մի հատ բոյով անհրաժեշտ տղա էր ինձ ապտակողը, բան, ասում եմ, միանգամից հանեցին լուսանկարը, ցույց տվեցին երկու լուսանկար, մի հատ դեպքի վայրից, մի հատ ուրիշ լուսանկար, բան, ու բացի դեմ ոչ մի ուրիշ մարդու նկար ցույց չեն տվել, էլի։ Հիմնադիր խորհրդարանի երիտասարդ մեկ այլ աջակից Վահագն Ղումաշյանը Ժիրայր Սեֆիլյանի գործով դատավարությունը հեռացվեց դահլիճից, որ Տաթևիկ Գրիգորյանը ընթերցեց կարգադրիչներից ստացած գրությունը։ Անհարգալից վերաբերմունք են ցույց տվել դատանի հանդեպ, հայրենիքներ հնչեցնելով դատանի հասցեին, միաժամանակ խոչընդոտել են կարգադրիչների ծառայությանը, ուստի խնդրում եմ ձեռնարկել համապատասխան միջոցներ նրանց բաժելու համար։ Ձին որոշումը հրապարակում է Ուրեմն նիստը հետաձգվան եղավ, հետաձգվեց մի ժամով, հետո երկրորդ անգամ երբ մտանք, իմացա, որ իբր հայհոյելու համար է դրանց հեռացրել։ Դատավորին երևի կամ ոստիկաններին, չգիտեմ, կամավոր հիմնադիրում եմ աշխատում ու նաև օպերատորն եմ հիմնադիր խորհրդանի, ինձ թվում է դրա համար հենց… Ակտիվիստները կարծում են, իրենց դեմ ճնշումներ բանեցնելով փորձի արվում վախեցնել, որ էլ չգան նիստերին, կամ էլ սադրանքների միջոցով ի վերջո անցնել դռնփակ դատավարության։ Փորձում են ցույց տալ, որ այստեղ հավաքված մարդիկ ագրեսորներ են, այսինքն իրենք գալիս են այստեղ նիստերը տապալելու համար ու փորձեն այնպես անեն, որ նիստերը փակ լինի։ Բայց մյուս կողմից էլ, եթե նիստերը փակ լինեն, փողոցում աղմուկ լինելու։ Իրավապաշտպան Ժաննա Ալեքսանյանն ասում է, սա դատարաններում ընդդիմադիրներին անձնագրային տվյալներով ցուցակագրելու տրամաբանական շարունակությունն է։ Հետապնդելու, տներ այցելելու, փողոցում ծեծելու, վախեցնելու, այդ ամեն ինչը շատ հատուկ է հայաստանյան ոստիկանությանը, և այդ ցուցակագրումը զուր չեր արվում, սա ուղղակի ուզում են վախի մթնոլորտ ստեղծել այդ համակիրների և մյուսների նկատմամբ, և այսպիսի լայնածավալ ճնշում իրականացնել, ինչպես տեսնում ենք դատական պրոցեսները չեն կայանում։ Իդեպ ոստիկանության ուշադրության կենտրոնում են նաև փաստաբանները, ովքեր բարձրաձայնել էին դատարանի Բաքում իրենց դեմ ուժի կիրառման մասին։ Մինչդեռ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը դիմել է փաստաբանների պալատ, պնդելով, որ փաստաբան Մուշեղ Շուշանյանը կարգապահական խախտում է թույլ տվել, իրավապահ մարմնի հասցեին անելով անհարգալից արտահայտություններ։ Շուշանյանը այսօր կրկնեց ասածը. Ոստիկանությունը դա իրավապահ մարմին չի, դա ուրեմն զինված հրոսակախումբ է, ես կարող եմ ավելի հիմա փակագծերը բացել։ Ոստիկանությունը դա Հայաստանում հանդես է գալիս որպես ժողովրդի իշխանությունը յուրացրած ռեժիմի ձեռքին, ուրեմն ռեպրեսիվ են ամենահիմնական գործիքը, իսկ ոստիկանապետը տվյալ դեպքում այդ բանդայի պարագլուխ, փորձը արվում փաստաբաններին լրացնել, փաստաբաններին ենթարկեցնել
ուրեմն իրենց առաջարկած կանոններին։ Փաստաբանները դատարանի բակում լսում են սեռական բնույթի հայհոյանքներ ոստիկանության կողմից։ Այսինքն ինչ կմտածի իրավաբանը այդ պահին, եթե կանգնած իր կողքին ոստիկանը, սա խուլիգանի պահվածք է։ Սա չես կարող ընդունել որպես օրենքի ներկայացուցիչ։ Փաստաբանների պալատն առայժմ չի արձագանքել ոստիկանապետի դիմումին։